կյանքերում էլ չէ իրավիճակներ լինում, որ այն ցավացող մազոլոտ են տրորում էլի, այն որ մի հատ խնդիր կա, դու էլ տեղից գիտես, որ խնդիրը կա, բայց հա կծում են քեզ, հիշացնում են քեզ, անդադ բզում են էլի, կամ ոչ հեռու, թեկուզ տան անդամները, այն որ գալիս ես տուն, արդեն 6 ամիս աշխատանք չես կարողանում ճարես, էլի հոգնած, նեղված եկել ես տուն ու կինդ ասում է, հենց նոր գործի տեղի ինչ ասեցին, ինչքան աշխատավարձ է ստանալու, հա, երեխեքն ասում են, պապ, այս ամսվա աշխատավարձը կտաս մեզ, սկսում են բզել քեզ, էլի տրորում են, կյանքա, իրավիճակա, ամեն մարդու կյանքում է տարբեր կողմերից, տարբեր ձևերով այդ փենանաները հայտ, բայց իրականում փենանան անեծք չի սիրելիս, փենանան օրհնություն է, փենանան օրհնություն է, մենք կկարդանք հեսա, ու շատ հաճախ, գիտես, մեր կյանքերում հայտնվում են փենանաներ, կլինի մարդու տեսքով, կլինի իրավիճակի տեսքով, կլինի պետության տեսքով, հայտնվում են փենանաներ ու մեզ հա բզում են, ու մենք մտածում ենք, սատանան ես ինչ հարցակում է բեր է մեր վրա, մեկի երկնքից Աստված նայում ասում է, սատանան չի, ես եմ փենանային ուղարկե, ոնց կարաս դու ինձ ուղարկած ըլնես, ես է երորդ անգամ հարկայինը գալիս է խանութս բռնում է կեղտի մեջ ու մեծ բան է դնում վրես, հա ես եմ ուղարկե, որովհետև խանութը քո բանը չի, հա մարդ եմ ուղարկում, որ կանգնացնեն խելքդ գլուխդ հավաքես գնաս քո իսկական կոչմանը, այն ինչ որ ես քեզ ուզում եմ քեզանից